Հայաստանի Հանրապետության դիմելը պարտադիր պայման չէ, բայց կարևոր է, որպեսզի ձևավորվի այն քաղաքական միջավայրը, որի պայմաններում միջազգային գործընկերները պրոակտիվ դերակատարում կունենան։ Եթե այլ բառերով ձևակերպեմ, առաջարկ պահանջարկի սկզբունքը գործում է նաև արտաքին հարաբերություններում, այսինքն քանի դեռ չկա պահանջատեր պետություն, որը հետևողական է իր քաղաքացիների կամ իր կողմից պաշտպանվող այլ խմբերի իրավունքների հարցում, միջազգային հանրությունը դանդաղում է իր աջակցությունը տրամադրելու հարցում, այսինքն չկա պահանջարկ, չի ձևավորվում նաև միջազգային հանրության առաջարկը օգտագործել բոլոր մեխանիզմները մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Դրա համար ակտիվությունը շատ կարևոր է միջազգային արձագանքի համար, շատ ավելի կարևոր է պետության ակտիվությունը, եթե այդ ակտիվությունը կարևոր չլիներ, որոշ զգայուն քաղաքական կոնֆլիկտներում մենք չէինք ունենա պետությունների ներգրավման մեծաթիվություն, օրինակ եթե ուկրաինական կոնֆլիկտն ենք նայում, կային մի քանի պետություններ, որոնք դիմում էին միջազգային քրեական դատարանին, կբավարարվեին այդ պետությունների դիմումներով եւ չէին կարևորի շատ պետությունների ներգրավումը։ Որքան շատ են հետաքրքրված պետությունները, այնքան խնդիրների լուծումը հեշտանում է, քաղաքական միջավայրը բարելավում է, որպեսզի պայմաններում մենք արդարություն ենք ակնկալում նաև հայ տուժողների համար։ Հիմա, եթե պետությունը պասիվ է, հասկանալի է, որ տուժած խմբերը պետք է ակտիվ գտնվեն, եւ նրանց ձայնը բոլոր հնարավոր միջոցներով պետք է հասանելի դառնա միջազգային հանրությանը եւ այստեղ է որ մենք կարեւորում ենք նաեւ քաղաքացիական հասարակության ինստիտուտների դերը հենց քաղաքասարակությունն է, որը կարող է համախմբել, կոնսոլիդացնել տուժած անձերին եւ հավաքական կերպով կազմակերպված գործել միջազգային գործընկերների հետ հարաբերություններում։ Իմ գնահատմամբ կազմակերպվածությունը եւ համախմբումը շատ կարեւոր որակներ են, որպեսզի ցուցադրվի հետևողականություն, պայքարելու կամք եւ սա մեծացնի միջազգային գործընկերների պատասխանատվությունը։ Շնորհակալություն այս կարևոր հարցի համար։ Նախ մեկ հստակ ուզում եմ արձանագրում անել։ Անհայտ կորածների հետ կապված հարցերը Հայաստանի անվտանգության համակարգի անբաժան մասն են։ Այս հարցը քանի դեռ ունենք, Հայաստանի անվտանգության համակարգը լիարժեք չի գործում։ Մենք պետք է մի դեպք էլ ունենանք, պետք է հետևից միջև վրջ գնանք։ Մեկ դեպք էլ ունենանք, որտեղ դրա հետևը կանգնած է ոչ միայն մեր քաղաքացին, մեր տղան, մեր զինվորը, մեր հերոսը, այլ նաև ընտանիք է կանգնած, ճակատագիր է կանգնած, մարդկային տառապանք է կանգնած։ Եվ այստեղ իմ համոզմամբ շատ կարևոր է պետության նախաձեռնողականությունը։ Եթե թողեցիր միջազգային կազմակերպության հույսը դրեցիր նախաձեռնողականությանը, ոչ մի բան չի ստացվելու։ Շատ ներողություն, դու քո եղածի տերը չեղար։ Ո՞վ է գալու մեզ այս բարդ աշխարհում աշխարհաքաղաքական շահերը ամենուրեն պաշտպանի։ Ադրբեջանը ակնհայտ է, չէ՞ որ բոլոր միջազգային կազմակերպությունների հետ աշխատում է։ Ամեն ինչ անում է, որ նրանք չմիջամտեն որևէ հարցում։ Ամեն ինչ անում է։ Մենք պետք է հետևից անընդհատ գնանք, չթողենք հանգարց մեկը փորձի այս հարցերը անտեսել։ Տեսեք, կոնկրետ օրինակ ասեմ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ քննարկումները եւ նաեւ Վաշինգտոնում ստորագրված փաստաթղթերը։ Հայաստանը պետք է ամեն ինչ աներ, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները պարտադրեր Ադրբեջանի նախագահին, տեսնում եք, չէ՞ ոնց է վախենում Ադրբեջանի նախագահը Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Պետք է ամեն ինչ աներ, որ պարտադրեր, որ ասեր, հələ մի հատ գնացեք վավերացրեք այդ ՄԱԿ-ի կոնվենցիան ու կոմիտեն։
Հետո մի հատ կգնաք Հայաստանին, ես էլ տիրություն եմ անելու։ Կգնաք Հայաստանին ամեն օր կզեկուցեք, եւ Հայաստանը տիրություն նաեւ կաներ։ Այսինքն Հայաստանը կստանար վերահսկելու հնարավորություն, ոչ թե հույսը կդներ, չգիտեմ, ինչ որ մի հատ այս կամ այն հովանավորի եւ այլ, այսինքն միջազգային կազմակերպության եւ այլնի վրա։ Եվ մենք պետք է այստեղ շատ կարեւոր է, որ մենք նման հարցերում լինենք նախաձեռնողական ինքներս, որովհետեւ ելի եմ ասում, սա մեր անվտանգության համակարգի մաս է եւ անգամ մեկ դեպք էլ եթե ունենանք, մենք պետք է անպայման դա անենք եւ ակնհայտ է, որ Ադրբեջանը թաքցնում է, չէ, այս գործերը, այս մեր գործընկերները ասեցին ճիշտ եւ այդպես էլ կա։ Նրանք շահագրգռված չեն, որ որևէ դեպք բացահայտվի, որովհետեւ կամ օրինակ ինչու այդ պայմանագիրը չեն, միջազգային պայմանագիրը չեն վավերացնում, որը վերաբերում է բռնությամբ անհետացած անձանց իրավունքների պաշտպանությանը, որտեղ այնտեղ կա լրացուցիչ քրեական պատասխանատվության մեխանիզմներ, անընդհատ հարցերը զեկուցելու պարտավորություն, պետությանը ներկայացնելու հաշվետվություն եւ այլն։ Այ իմ կարծիքով այսպես պետք է լինի եւ միջազգային կազմակերպությունները ինչքան է որ նախաձեռնողականություն ունենան, պետությունը հասարակական կազմակերպություններով կլինի, սփյուռքով կլինի, սեփական նաեւ կարողություններով եւ այլն, բայց հետեւում միշտ պետք է կանգնած լինի պետությունը։